は盆栽太陽ժողովուրդ ջան, մենք գտնվում ենք քնչական կոմիտեի դիմաց, որ ավելի հստակ լինի, սա գլխավոր մասնաշենքն է, որտեղ շատ հաճախ գրեթե ամենօրյա ռեժիմով բազմաթիվ մեր ընկերների նկատմամբ գործեր են կարվել, հենց բառացիորեն կարվել, կարվել են ոստիկանի ցուցմունքի իման վրա, առանց տեսանյութի ուղղակի մեր ընկերներին, մեր գաղափարակիցներին կալանավորելու համար։ Բայց հենց այս շենքի մեր գործընկերներին տեղեկացնենք, երեք մեր պատգամավոր ընկերները, բոլոր մեր քաղ բանտարկյալ ապօրինի կալանավորված ընկերներին հանդիպել են, բոլորի տրամադրությունը տեղն է, մարտական և գիտակցման, որ սա պայքարա, սա պայքարա, պայքար, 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 ժողովուրդ ջան, այս շենքում թող նայեն բազմությանը մարդկանց ու գիտակցեն, որ ապօրինի կալանավորումներով, ապօրինի քրեական գործեր կարելով մենակ խայտառակ են լինում։ Ես որպես իրավաբան վատ եմ զգում, որ իմ գործընկեր մարդիկ կարան տենց բան անեն։ Ամոթ է հետի, ամոթ է, ամոթ! Ժողովուրդ ջան, մեզ հաճախ հարցնում են, ասում են դուք ոնց եք պատկերացնում առանց Նիկոլ Հայաստանում, օրինակ քնչական կոմիտեի գործունեությունը։ Ես կասեմ մեկ օրինակ, մեկ սկզբունք, կոմիտեում գործ չեն կարելու, մարդկանց ապօրինի չեն կալանավորելու, այդ վարքագիծը այդ շենքից չի գալու, չի լինելու, առանց Նիկոլ, առանց